հինգամյա հախուրն երիտասարդը մտավ խորհրդային ֆիլմ արտադրության խմբագրասենյակ և հայտարարեց. 10 տարի անց ես կլինեմ երիտասարդ ռեժիսոր, իսկ դուք բոլորդ այլևս չեք լինի։ Այդպես էլ եղավ, 10 տարի անց անիմացիայի ղեկին կանգնեց ռեժիսոր մուլտիպլիկատոր, նկարիչ, սցենարիստ, Հայկական ԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ և Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռոբերտ Սահակյանցը։ Նա մուլտիպլիկացիայում պատահական հայտնվեց։ Դեռ 5 տարեկանում ծաղրածուի մի քանի նկարներով շարժեր ստանում։ Դա այնքան լավ էր ստացվում իր մոտ, որ առաջին իսկ փորձից նրան միաձայն աշխատանքի ընդունեցին։ Բագուչի, դոբրի։ Ժողովուրդը սկսեց հեռուստաէկրաններից Սահակյանցի միջոցով գոռալ։ Մուլտիպլիկատորը ոչնչից չէր վախենում, երբեք չէր լռում։ Իր ասելիքը տեղ հասցնելու համար մինչև գիշերվա ժամը 5-ն աշխատում էր։ Եվ հենց այդ անկում գիշերների արդյունքում էին ստեղծվում նրա հանրաճանաչ մուլտֆիլմերը՝ «Բարեկենդանը», «Խոսող ձուկը», «Сделай добро», «Брось меня в воду», «Կիկոսի մահը»։ Քաչնազարը։ Էստունը իմ պրշտոցիցը կամրեց։ Ասում էր, գիտեինք, որ ինչ էլ նկարենք գրաքննելու են, դրա համար էլ որոշեցինք դուրն ավելի ուժեղ շրխկացնել։ Եվ շրխկացրին, նկարելով խորհրդային միության առաջին ռոք օպերան, «Աղվեսագիրքը»։ Ասում են թե ժամանակին թագավորի հարսանիքին։ Մոտ 100-ի հասնող ֆիլմերի սցենարիստը և բեմադրողը 1 քառակուսի սանտիմետրի վրա այնքան շատ գործողություններ էր ստանում, որ երբեմն բավականին բարդ էր այն ընկալելը։ Սահակյանցը հախուրն բնավորություն ուներ, եթե մի բան իրեն դուր էր գալիս, նա տալվում էր դրանով, նույնն էր նաև ֆուտբոլի դեպքում։ Խաղն առանց կոտրվածքների կամ վնասվածքների չէր ավարտում, ասում էին, ժամանակի մեծ մասը ֆուտբոլ էր խաղում, իսկ վերջին օրով 100 մետր նյութն այնպես էր նկարում երկու տեսախցիկով, որ ոչ մի թերի կադր չէր լինում։ Մուլտիպլիկացիան հենց իրենն էր, այնքան հրաշալի էր ստացվում իր մոտ, որ բավական չէ Հայ Ֆիլմ կինոստուդիայում որպես նկարիչ անիմատոր էր աշխատում, մի բան էլ առաջարկում էին Սայուզ Մուլտֆիլմ կինոստուդիայի տնօրեն դառնալ, բայց նա ընտրեց իր հայրենիքում ինչ-որ բան ստեղծելու տարբերակը, մնաց և ստեղծեց Սահակյան ստուդիան։ Ասում են, աշխատանքի ամենաթեժ պահին կարող էր կարկանդակներով ներս մտնել և 1 վայրկյանում բոլորին իրար գլխի հավաքել։ Խոսել շատ էր սիրում, միշտ նոր գաղափարներ ուներ։ Մեծ մասն իրագործեց մուլտիպլիկացիայի պատմության մեջ մնալով Վարդագույն քաղաքի վերջին հիպին, ում ստեղծած 100-ից ավելի մուլտերի հետ մեծացել և մեծանում է մի քանի սերունդ։